Ձխելն այլևս նորաձև չէ։ Ասում են, շնացնենք մեր գյուղը հասարակական կազմակերպության ներկայացուցիչները։ Եթե նորաձև լիներ, ծխախոտ արտադրող խոշոր ընկերությունները չէին փակվի, համոզված են գյուղը շնացնողները։ Ինքն էս են փորձել այդպիսի անվանում տալ, հաշվի առնելով, որ եվրոպական երկրներում հենց տենդենսը նվազելու կապված է ժամանակակից լինել չլինելու հետ։ Հակածխախոտային քարոզարշավը կազմակերպությունը իրականացրել է երիտասարդական հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ։ Նախաձեռնությունն իրականացնելու համար դրամաշնորային ծրագրով հատկացվել է 2 միլիոն դրամ։ Ծխելու դեմ պայքարող ակտիվիստները մեկ ամիս սոցիոլոգիական հետազոտություն են անցկացրել Կոտայքի մարզի 6 միջին մասնագիտական և արհեստագործական ուսումնարաններում։ Ըստ նախաձեռնողների, ծխող դեռահասների 70%-ը ծխում է պարապության պատճառով։ Առաջի գործը դա շրջապատը։ Երիտասարդը շփում է իր անգերների հետ, ինքը ունի մի շրջանակ, որի մեջ ինքը ապրում է, եւ այնտեղ մոդայիկ է, այսինքն եթե դու տղա ես, տղամարդ ես, ցենց ինչ որ մի կարճատիպքը, դու պետք է ծխես։ Օրենքը կա, բայց շրջանցողներն էլ շատ են։ Ծխախոտի իրացման, սպառման ու օգտագործման մասին օրենքը հասարակական կազմակերպության նախագահին չի գոհացնում։ Նախաձեռնում են օրենքի փոփոխության նախագիծ ներկայացնել, բայց ինչ դեռ չեն որոշել։ Այդա Կարապետյան, Միքայել Թումանյան, Արմնյուզ։